Թուրքիայում ազգային արժույթի կտրուկ անկում է կանխատեսվում այդ կապակցությամբ կառավարությունը վերանայել է գնաճի ակնկալվող ցուցանիշը ավելացնելով այն ավելի քան 2 անգամ, ինչը ռեկորդային է։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, եւ որքան է գնաճի կանխատեսվող ցուցանիշը։ Թուրքիայում նախագահական եւ խորհրդարանական ընտրություններից առաջ երկրի կենտրոնական բանկը հայտարարել էր, որ կանխատեսվում է, որ այս տարվա արդյունքներով այդ գնաճը չի ավել չի լինի քան 22.5%։ Հիմա ընտրություններից հետո այլևս իմաստ չունի թաքցնել մարդկանցից իրականությունը, եւ կենտրոնական բանկը խոստովանել է, որ իրական ցուցանիշները կլինեն ավելի քան 2 անգամ ավելի բարձր, եւ հայտարել է, որ այժմ արդեն կանխատեսում է գնաճը գրեթե 58%-ի չափով։ Ընդ որում, հետաքրիր է, որ առաջին անհրաժեշտության ապրանքների գնաճը, մասնավորապես սննդամթերքի գնաճը, լինելու է էլ ավելի բարձր եւ հասնելու է 62.5%-ի։ Դա բացարձակ ռեկորդ է ողջ Եվրոպայով եւ աշխարհով մեկ ամենաբարձր ցուցանիշներից մեկն է։ Այդ ցուցանիշով Թուրքիան այժմ զիջում է ընդամենը մի քանի աֆրիկական ամենաետամնաց պետություններին։ Գալիք տարի ակնկալվում է, որ գնաճը փոքրինչ ավելի կնվազի, բայց կլինի նույնպես ավելի բարձր, քան այս տարվա սկզբում էին կանխատեսում այս տարվա համար, կհասնի 33%-ի։ Վերջին 5 տարիների ընթացքում ազգային արժույթը լիրան շարունակում է անկում արձանագրել։ Վերջին ամիսներին, վերջին տարվա 2 տարվա ընթացքում էլ ավելի ակտիվ։ Այսինքն 5 տարվա ընթացքում լիրան արժե զրկվել է գրեթե 6 անգամ։ Դա նույնպես Եվրոպայում բարձրացակ ռեկորդ է եւ աշխարհում ամենաբարձր ցուցանիշներից մեկն է։ Աճում է նաեւ բյուջետային ճեղքվածքի այդ ծավալը, չափը։ Եվ կանխատեսվում է, որ գալիք տարի բյուջետային ճեղքվածքը կհասնի 100 միլիարդ դոլարի։ Դա նույնպես Եվրոպայում բացարձակ ռեկորդ է։ Ինչպես է դա ազդում այդ երկրի տնտեսության վրա։ Իհարկե, ուղղակի ազդեցություն է ունենում Էրդողանին էլ ավելի բարդ է լինելու այդ նախընտրական խոստումները կատարել, այժմ արդեն պարզ է դառնում, որ իրատեսական չի լինի պարզապես այդ խոստումը կատարել։ Ընտրություններից առաջ կառավարությունը ծախսել էր բոլոր հնարավոր փողերը, որոնք կուտակված էին, որպեսզի ընտրողը չկարողանա գիտակցել այդ անխուսափելի տնտեսական ողբերգության ողջ հետևանքները։ Այժմ այդ հետևանքները արդեն ընտրողների համար ակնհայտ են, եւ շատերը նրանցից անգամ, ովքեր ձայն են տվել Էրդողանին, գիտակցում են, որ եթե ընտրությունները լինեին այսօր, հավանաբար այլ ընտրություն կատարեին։ Սաուդյան Արաբիայից, Քաթարից ստացված մեծ գումարները Էրդողանին թույլ չտվեցին, այսպես կտրուկ իրավիճակը փոխել տնտեսական ոլորտում, Եվրամիության հետ ինտեգրման այդ հույսերը նույնպես առանձնապես հեռանկարային չեն, եւ այդ իմաստով Թուրքիայի կառավարությունը այսպես առանձնապես մեծ հույսեր որևէ ինչ որ վարկի կամ գրանտի կամ ինչ որ այլ առանձնապես մեծ հույսեր այլևս չունի։ Այդ դեպքում որտեղ է Էրդողանի կառավարությունը փնտրում լուծումները։ Հուլիսին Թուրքիայում բարձրացեցին մի շարք հարկեր, այն էլ որոշ հարկեր 2 անգամ, 2.5 անգամ։ Այժմ նոր ինչ որ հնարք են գտել, սահմանափակում են երկրից գումարների արտահոսքը։ Այդ ուղղությամբ, այդ նպատակով սահմանափակել են կրեդիտ քարտերի օգտագործումը արտերկրում։ Մասնավորապես այսօրվանից արգելվում է նախապես վճարել կրեդիտ քարտով ավիատոմսի եւ արտերկրում հյուրանոցի համար։ Եվ հավանաբար պատճառն այն էր, որ այս տարվա սկզբում արձանագրվել էր կտրուկ աճ արտասահմանյան գնումների բանկային քարտերի միջոցով։ Այս հունվարից մարտ հատվածում 34 միլիարդ լիրայի գումարների այդ կտրուկ գնումներ էր արձանագրված։ Այժմ փորձում են դա կանխել, սակայն տուրօպերատորները կարծում են, որ դա հակառակ էֆեկտ կունենա եւ բացասական ազդեցություն կունենա արտասահմանյան զբոսաշրջության վրա։ Առաջին հերթին փորձում են ճնշումը դնել հենց զբոսաշրջիկների վրա, որպեսզի Թուրքիայի քաղաքացիները այդքան ծանր չտանեն, օտարերկրացիները, ովքեր գալիս են Թուրքիա,
ai idens vrea aveli meți cenșum. Masna Europes, orinac, Turcia e ortar, iar creați în sepacan, băgeain, herahos, octa, gorțelu, hamar, pentru că și o turc văgeari, ai neactivați nelu hamar. Ai turc ne navelați rel, iar cu ancam. Orinac, arta sa manțineri hamar, Stambuli, ev ail, iar ca acneri, tangaraneri, ai celuțiune, tangaraneri, tomsere, otar, iar creați neri hamar, ai sorva, iar ecvaniți, iar cu ancam tangați rel. Բայց դա էլ հակառակ էֆեկտը ունի, դա էլ բացասաբար կազդի զբոսաշրջության ոլորտի վրա, որը թուրքական տնտեսության գլխավոր շոկեքարշերից է մեկն է։ Եվ արդեն այդ անկումը նկատվում է։ Ակնկալվող ցուցանիշներից շատ ավելի ցածր են զբոսաշրջության ծավալները այս տարի, մասնավորապես անցած տարվա համեմատ։ Իսկ որպեսզի պատկերացնենք, թե ինչ կարևոր հոտված է զբոսաշրջությունը Թուրքիայի տնտեսության համար, հիշատակեն, որ անցած տարի Թուրքիայի պետական գանձարաներ եկել զբոսաշրջության շնորհիվ 47 միլիարդ դոլար։ Եթե կանխատեսման համաձայն ստացվի, որ այս տարի 1/4-ով նվազելու է այդ եկամուտը, կարող ենք պատկերացնել, թե ինչ կորուստներ կունենա Թուրքիան։ Շնորհակալություն, Արտյոմ։